Եվ այսպես լորու մարզի օգնությունը արցախացրած պաշտոնյանները վերադարձել են լորի ու պատմել այն ամենի մասին, ինչ տեսել ու զգացել են։ Նախ այս մասին պատմում է Անահիտ Կարապետյանը։ Լորի Մարտակերտ բարեկամությունն ու համագործակցությունն արդեն երկար տարիների պատմություն ունի հայության ու մասնավորապես արցախահայության համար դժվարին այս ժամանակահատվածում Լորին բարեկամի կողքին է։ Կարճ ժամանակահատվածում ստեղծված Լորի Արցախ հանձնախումբը հանձնարավ լորեցու այսպես կոչված թասիբին հարիր՝ լինել բարեկամի հետ, աջակից լինել թիկունքում։ Լորի Արցախ մարզային հանձնախմբի կոչով ու նախաձեռնությամբ հավաքագրված ընդամթերքով առաջին անհրաժեշտության իրերով ու բուժպարագաներով բեռնված 4 բեռնատարները Լորու մարզպետի տեղակալ Արսեն Դարփինյանի եւ Մարզպետանի աշխատակազմի ղեկավարի ժամանակավոր պաշտոնակատար Վալերի Խաչատրյանի ուղեկցությամբ հասել են Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն եւ Մարտակերտի շրջան։ Լորի Արցախին փոխանցված 55 միլիոն դրամից 1.5 միլիոնը տրամադրվեց Մարտակերտի շրջանին։ Մենք տարանք Մարտակերտ հանձնեցինք վարչախմբին, այնտեղի վարչակազմին ղեկավարի կարգավորությամբ մեզ ընդունեցին։ Եվ շատ կարևոր է նաև այդ 4 մեքենաներից մեկը միանգամից տարբեր դիրքեր մեր լորեցի կամավորականների համար, որի մեջ կային և սնունդ, և առաջ անհրաժեշտության ապրանքներ, և դեղորայք, և այն, ինչ իրենք մեզանից ասել էին, ինչ են ուզում, ինչի կարիք ունեն։ Արսեն Դարփինյանը ոգևորությամբ է խոսում արցախցիների հպարտության ու ոգևորության մասին, Մարտակերտից մարտական տրամադրության ու հային վայելքաջության մասին տպավորություններով են լորեցիները վերադարձել մարզ։ Բոլորի տրամադրությունը մարտական, ոգևորիչ, ես կասեի, իրենք էին մեզ ոգևորում, իրենք էին մեզ արդեն մի քիչ խոսակցական լեզվով ասած, շատ արդեն եթերով այդ բառները հնչում, մեզ դուխ էին տալիս, ու դրանից մենք շատ ոգևորվեցինք, դրանից շատ ուրախացանք, ու ամենակարևորը մենք նաև զգացինք, որ այս օգնության կարիքը այնտեղ կա նյութական մասով, իսկ բարոյական մասով, դուխ տալու մասով խնդիր չկա, մարտական բոլորը տրամադրված։ Մարտակերտում Լորի Արցախ հանձնախմբի ներկայացուցիչները հանդիպել են Մարտակերտի շրջվարչակազմի ղեկավար Վլադիկ Խաչատրյանի, տեղակալ Ռադիկ Արուշանյանի եւ շրջվարչակազմի աշխատակազմի ղեկավար Սասուն Հարությունյանի հետ։ Վերջիններս իրենց շնորհակալություն են հայտնել լորեցի բարեկամներին՝ Լորու մարզպետ Արթուր Նալբանդյանին աջակցելու եւ ձեռք մեկնելու համար։ Արցախի ոգին շատ բարձր է, մեր ժողովուրդն էլ կանգնած է, մեր մարզը հատկապես շատ-շատ մեծ օժանդակություն ա ցույց տալիս եւ էլի երկնում համոզված են, որ այս պրոցեսը կլինի շարունակական։ Մենք օգնելու ենք ամեն ինչով, ինչով կարողանալու ենք։ Հանձնախմբի անդամները նշում են, որ ակցիան շարունակական բնույթ է կրում, իսկ լորեցիները շարունակում են օգնել սահմանին պայքարող զինվորին ու արցախյան հողը պահող արցախցուն։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Օգնել կյանքի դժվարին իրավիճակում հայտնված երեխաներին, հենց այս նպատակով կազմակերպվել են դասընթացներ, պատրաստվել են համապատասխան կադրեր, որոնք արդեն կարող են համարժեք ծառայություններ մատուցել։ Նրանք բացի որակավորումից նաև վկայականներ են ստացել։ Մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Ինչպես կարելի է համատեղ ուժերով վաղ միջամտություն ցուցաբերել խնդիրներ ունեցող երեխաներին, հայտնաբերելու հարցում ուղղորդել նրանց մանկապարտեզներ, բժշկական ծառայություններ, ցուցաբերել նաև հոգեբանական ու առողջապահական միջամտություն։ Այս նպատակին ուղղված դասընթացի մասնակիցներն էին ներկա Լորու Մարզպետանում հրավիրված խորհրդակցությանը։ Լորու Մարզպետանի ընտանիքի կանանց երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետի խոսքով ծրագիրը բավականին արդյունավետ է իրականացվել Լորու մարզում։ Ծրոյից 6 տարեկան երեխաների ուղղորդում և կանխարգելում ծրագրին նվիրված դասընթացը մեծ ծավալ ներով իրականացվել է նաև Տավուշի մարզում։ Լորիում այն անցկացվեց մայիսից նոյեմբեր ամիսներին, ամփոփվեց փետրվարին։ Մարզի առողջապահական կառույցների, սոցիալական դերբկվարողների եւ մանկապարտեզների դասիրակների համար էր կազմակերպվել այն։ Այն ներառում էր Վանաձոր քաղաքը եւ Գուգարքի 22 համայնքները։ Նարեկ Սարգսյանի խոսքով, քանի որ արդեն գրանցվել էին դրական արդյունքներ, ինչպես նաեւ համակարգային լուրջ խնդիրներ էին ի հայտի եկել, վերջիններս ներկայացվել են նաեւ համապատասխան իրավասում մարմիններին։ Ըստ այդմ հարկի համարվել նաեւ կազմակերպել հանդիպում աշխատանքի հետ
հետագա դրույթներին ավելի լավ ուսումնասիրելու նպատակով։ Մարզպետի առաջարկությամբ մենք նաև ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի հետ փորձում ենք ծրագիր անել մեր ամբողջ մարզի տարածքում, բոլոր 100 ուրեմն 7 համայնքներում, հետևաբար պետք է փորձենք մեր գործընկերների հետ մեր հետագա աշխատանքները անելու համար, ինչպես նաև մեր վերապատրաստում անցած դասընթացավարներին վկայականները հանձնելու համար փորձել անել մարզային այս հանդիպումը։ Առողջապահությունից 5, կրթության ոլորտից 5 եւ 2 սոցիալական դեպք վարող։ Վերջիններս արդեն իրենք կարող են բոլոր համապատասխան կարուսներում անցկացնել դասընթացներ գործընկերների առավել մասնակիորեն վերապատրաստելու համար եւ որ ամենակարևորն է՝ վաղ միջամտություն ցուցաբերել խնդիրներ ունեցող երեխաներին հայտնաբերելու հարցում։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։